Մերկուրովի անվան տուն թանգարանը պարուրվել է Այվազովսկու հայկական շնչով ցուցադրվել են հայազգի նկարչի լավագույն գործերը։ Միջոցառմանը ներկա է գտնվել Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Շահեն Խաչատրյանով։ Հայաստանի ազգային պատկերասրահը հարստացրել է Այվազովսկու հայկական նկարներով։ Նա ալբոմները հրատարակել տարբեր երկրներում, նաև լույս ընծայել Գաբրիել արքեպիսկոպոսի ընտրանի գիրքը ռուսերեն առաջաբանով, որի նպատակն է եղել Մոսկվայում առաջին անգամ ճանաչել տալ հանճարեղ ծովանկարչի եղբորը, ադրելով նրա դիմանկարը։ Արվեստի վաստակավոր գործիչը դրանով ցանկացել է վերացնել տարածված այն քյուր կարծիքը, որ մինչ օրս տարածված է Ռուսաստանում. Այվազովսկուն համարում են ռուս նկարիչ։ Եվ հրապարակում, որտեղ դիմացը թանգարանի արչեվի պատը պատպաններ ունի, եւ Այվազովսկու հայկական նկարները պիտի ցուցադրվի այդտեղ։ Եվ սա բացառիկ երևույթ է։ Այս բացումը վերաբերում է այն մարդկանց, որոնք երևի թե ծարավ են պարոն Խաչատրյանի խոսքը լսելու, որոնք ծարավ են այսօր մշակութային միջոցառումների պակասից։ Եվ քանի որ պարոն Խաչատրյանը այստեղ է, ես որևէ խոսք չունեմ ասելու, միայն խորին հարգանք ու շնորհակալություն եմ հայտնում պարոն Խաչատրյանին, որ նա հավատարիմ մնաց Գյումրու պատվավոր քաղաքացու կոչմանը և պարբերաբար նմանատիպ ցուցահանդեսներով կարողացավ հարստացնել Գյումրու մշակութային կյանքը։ Թիմլիսի նկարը, որտեղ հայկականությունը շատ շատ է, ինքը նկարել է Թիմլիսի։